Ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանը մարզպետ Արթուր Նալբանդյանի ներկայացրեց 2015 թվականին կատարած աշխատանքների հաշվետվությունը։ Նարեկ Սարգսյանը նշեց, որ մշակվել և իրականացվել են ընտանիքի, կանանց և երեխաների պաշտպանության ուղղված բազմաթիվ ծրագրեր։ Մարզում ուսումնասիրվել են գենդերային հիմնահարցերը, ոստիկանության համապատասխան ծառայությունների հետ համատեղ քննարկվել են մուրացիկ, թափառաշրջիկ, իրավախախտ, հանցագործություն կատարած անչափահասների խնդիրները, անհրաժեշտության դեպքում արվել են ուղղորդումներ, համապատասխան հաստատություններ, պրոֆիլակտիկ աշխատանքներ են իրականացվել իրենց երեխաների վրա բացասական ներգործություն ունեցող հակասոցիալական վարքագիծ դրսևորող ծնողների հետ։ Իրականացվել է հանրակրթությունից դուրս մնացած, այդ թվում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների կրթական իրավունքի պաշտպանությունը, նրանց ներգրավելով հանրակրթական ուսումնական հաստատություններում։ Ընդհանուր հաշվառման մեջ է գտնվում 24 երեխա, որից 4-ը աղջիկ, իսկ 20-ը տղա։ Նրանցից 12-ը կատարել են հանցագործություն, 7-ը իրավախախտ են, 4-ը դուրս են մնացել կրթությունից, իսկ մեկը մուրացիկ է։ Ուսումնասիրվել են թվով 260 կյանքի դժվարին իրավիճակներում գտնվող երեխաներ, կատարվել են նրանց կարիքների գնահատում, ուսումնասիրման և գնահատման արդյունքների հիման վրա մշակվել են կյանքի դժվարին իրավիճակում գտնվող երեխաների սոցիալահոգեբանական վերականգնման անհատական ծրագրերը և ապահովվել նրանց իրականացումը համապատասխան հաստատություններում։ 2015-ին մանկատներ են տեղափոխվել 19 երեխա, որոնցից 2-ը մասնագիտացված մանկատուն, մանկատնից դուրս են գրվել 20 երեխա, կանխարգելվել է 18 երեխայի մուտքը մանկատուն։ Երեխաների խնամքի և պաշտպանության գիշերօթիկ հաստատությունը ընդունելության նպատակով կատարել է երեխաների և ընտանիքների ուսումնասիրություն, որի արդյունքում 28 երեխա ընդունվել, 24 երեխա դուրս է մնացել նշված հաստատություններից։ Համապատասխան աշխատանքի և խորհրդատվության արդյունքում կանխարգելվել է 25 երեխայի տեղավորումը խնամքի հաստատություն։ Կյանքի դժվարին իրավիճակում գտնվող ընտանիքին ուղված դիակոնիա կազմակերպության աջակցությամբ իրականացվել են հումանիտար օգնության ծրագրեր սննդի, հագուստի, գրանական պարագաների տեսքերով։ Դիակոնիա կազմակերպության հետ համատեղ կազմակերպվել է 80 սոցիալապես անապահով ընտանիքների երեխաների ամառային հանգիստը ճամբարում։ Ամերիկյան ամքոր կազմակերպության Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ համագործակցությամբ իրականացվել է հումանիտար օգնության ծրագիր 4 սննդի տեսքով։ Առավոտ ՀԿ-ի հետ համատեղ իրականացվել է ուսումնասիրություն և կանխվել է 30 երեխաների մուտքը խնամքի հաստատություն և մանկատուն։ Բեռնաթափման ծրագրի շրջանակներում ընտանիք է վերադարձել Վանաձորի մանկատան 7, Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 1 հաստատության 5, Վանաձորի մտավոր թերզարգացում ունեցող երեխաների թիվ 1 հատուկ դպրոցի 3, Սպիտակի թերզարգացում ունեցող երեխաների թիվ 1 հատուկ դպրոցի 6 երեխա։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը դրական գնահատեց տարվա ընթացքում բաժնի կողմից կատարած աշխատանքները, նշելով, որ բաժինը մարզպետարանի լավագույն ստորաբաժանումներից մեկն է։ Եթե չլիներ բաժնի ակտիվությունը, եթե չլիներ բաժնի պրոֆեսիոնալիզմը, ես վստահ եմ, որ այս պիլոտային ծրագրերը կիրականացվեն այլ մարզերում, այլ ոչ թե լեռնային մարզում։ Հաշվետվության վերջում մարզպետը մի շարք ՀԿ-ների ներկայացուցիչներին հանձնեց պատվոգրեր։ Հաշեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։